Բարելույս սիրելի ազգակիցներ, Վարդանանք ցուցահանդես ողջունում է ձեզ։ Այսօր շարունակում ենք մեր զրույցը հայագետ Ալբերտ Մուշելյանի հետ, ովքեր որ անցյալ հաղորդմանը չեն ծանոթացել, ես հիմա դարձյալ ծանոթացնեմ Ալբերտ Մուշելյանին, և նաև պիտի ասեմ իր հեռախոսի համարը, այսօր դուք գրիչ վերցրեք և կզանգահարեք։ Հիմա նախ ներկայացնեմ ձեզ Ալբերտ Մուշելյան, հայրը Վարազդատ Մուշեղյան, մայրը Ազնիվ Գիտուրյան, բնիկ իգրիցի է, բայց դու փաստորեն բնիկ իգրիցի չես, բայազեցի ես, եթե պապդ բայազեցի է գերիցի։ Պապիս հայրը։ Ինչ անենք, քանի հազար տարի են ապրել այնտեղ բայազեցի։ Այո, ես սնտակսում, հին բայազեցի են, այո։ Այո, ուրեմն բնիկ հին բայազեցի է, ու նաև իգդիրցի է, ես ես անեմ։ Եվ նրա համար ապրեցին հին բայազեցից ռուս-թուրքական պատերազմի ժամանակ գաղթելուց հետո, ապրեցին իգդիրում, որպեսզի շուտ վերադառնան իրենց երկիրը, ես բանաստեղծության մեջ գրել եմ այդ մասին, որ բնակվեցին այդտեղ, բայց չդարձան աշնան չվող հավքի հետ, ոչ էլ եկող ծիծեռնակի հետ կարնան։ Բարի, միջավես նաև բանաստեղծ է, պարոն Մուշելյան, ձեր դրանք անդրադառնանք։ Սա շատ հետաքրքիր անձնավորություն է, պարոն Ալբերտ Մուշելյանը։ Ես հիմա մտածում էի, որ մենք ունենք բազմաթիվ ակադեմիկոսներ այսօր, ասել եմ հաճախ, որ երկու աչքն էլ տեսնում է, բայց գնում է չգիտեմ որ կողմ, բայց պարոն Մուշելյանը 6 տարեկանից կույր լինելով հանդերձ, ոչ միայն հրաշալի գիտնական է դարձել, այլ նաև պահպանել է հայ մարդու և հայ գիտնականի առաքելությունը, և բազմաթիվ զեղծարարություններ քողազեր տարեց և շնորհիվ իրեն այսօր բավական բան փոխվել է հայագիտության մեջ։ Բարի, ես հիմա արագ ասնեմ, ներկայացնեմ ձեզ, ծնվել է 1931-ին Երևանում, 1954-ին ավարտել Երևանի պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետի ռոմանո-գերմանական բաժինը, 1959-ին ավարտել ասպիրանտուրան, մինչ այդ 1952-56 թվականները աշխատել է Հայաստանի քույրերի միավորումում որպես շախմատի ուսուցիչ, 1956-ին քույրերի համար բրայլյան ուղղուցիկ տարերով գրերի տպարաններ ստեղծել, հիմնել և կառուցել, վարելով գլխավոր խմբագրի, ապա հրատարակչության պետի պաշտոնները։ 1965-73 թվականների ընթացքում 22 ընտրաշրջան եղել է Հայաստանի քույրերի միավորման նախագահը, միաժամանակ ղեկավարով այդ միավորման արտադրության, շինարարության և սոցիալ-տնտեսական խնդիրների բնագավառները։ Հայաստանում կառուցել է 20-ից ավելի բնակերի շենք և մի շարք արտադրական ձեռնարկություններ։ Այդ արտադրական գործունեությունից կուտակված խնայողություններով 1969-73 թվականների ընթացքում հիմնել է և կառուցել Հայաստանում գործող միակ ակնաբուժական հիվանդանոցը։ 1973-78-ը Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի, 1978-ից մինչև օրս նույն ակադեմիայի գրականության ինստիտուտի ավագ գիտաշխատող է։ 1979-ին պաշտպանել է տեխնազուականը, ստանալով բանասիրական գիտությունների տեխնազուի գիտական աստիճան, իսկ 1996-ին 5-րդ դարի հայ մատենագրության ժամանակագրական խնդիրներ ատենախոսության համար ստացել է բանասիրական գիտությունների դոկտորի գիտական աստիճան, հեղինակ է ավելի քան 100 գիտական հոդվածների և աշխատությունների, ինչպես նաև բազմաթիվ գրքերի, հիմնականում նվիրված հայագիտության խնդիրներին, ամուսնացած է, ունի 2 զավակ և 6 թոռ, Աստված պահի, պարոն Մուշելյան։ Ամեն, ամեն։ Ուրիշ հետ արքիս սերել է սա։ Դես, կինդ ոչ միայն ամուսնացել եք, փաստորեն ամուսնացել եք ուր մարդու հետ։ Այո, մենք միասին սովորում ենք համալսարանում, ռոմանո գերմանականում։ Չէ, համալսարանում սովորելու ժամանակ չենք սիրահարվել, հետո 2 տարի հետո համալսարանք։ Բարի, դե 2 տարի սխալվեցի, բայց ասաց ինչ, եվ այդ կինն էր նվիրել է իրեն այդ գործին, և պաստորեն ամբուսյալ կնոշ միջոցով է, որ նրա միջոցով է, որ դու պաստորեն աչքը տեղ եղել, այդպես հասկացել։ Այո։ Աչքը տեղ եղել։ Հիմա էլ ես վերջին տարիներս ստիպված եմ ընթերցող վարձել իմ աշխատավարձով, որպեսզի կարողանամ աշխատել, որովհետև ինձ համար չաշխատելը դա կյանքի վերջն է։ Աստված քեզ երկար կյանք տա, դեռ դու շատ գործունեությունների։ Գրեք իմ իջանալով հեռախոսի թիվը, սիրելի է պարոն Մուշելյանի, ուրեմն Ալբերտ Մուշելյան, 56 82 06,
56-82-06. Մեկ անգամ եւս Ալբերտ Մուշեղյան 56-82-06. Բարի, հիմա ասում եք մի անգամից մեր բուն նյութին։ Որ լեռան վրա է իջել նոյան տապանը։ Հիմա այս խնդիրը շատ կարևոր է հայագիտության մեջ, բանասիրության մեջ ընդհանրապես, որովհետև շատերը փորձեցին անպայմանորեն հեռացնել Հայաստանից գոնե հնարավորինչափ այդ նրան տապանի գաղափարը։ Հա, վերջին տարիներս հատկապես մի շարք ուսումնասիրություններ հրատարակվել են ոչ միայն օտար հեղինակների կողմից, այլև հենց մեզ մոտ և ապացուցում են, որ տապանակիր Արարատի մասին առաջին տեղեկությունները մեզ մոտ իբրև եղել են հայ մատենագրության մեջ 13-րդ դարից։ Ես պիտի ասեմ, մոտիկից ուսումնասիրելով այս թեման, ես տեսա, թե որքան անհրաժեշտ է այսօր մեր հայ ինքնության համար պահպանել դարձյալ ավանդական մեր սրբությունները, որոնց մասին ես նախորդ հաղորդման ժամանակ ասացի, և շատ կարևոր է, որ մեր ժողովուրդը, մեր ազգը չկորցնի իր կապը ավանդական անցյալի հետ։ Ու հիմա այս ուսումնասիրությունը գրեթե 100 մեքենագիր էջ, որ շնորհիվ պատմաբանասիրական հանդեսի գլխավոր խմբագիր Վարդգես Միքայելյանի ես կարողացա մի անգամից տպագրել այս տարվա հանդեսի առաջին համարում, 2003-ի առաջին համարում մոտ 40 էջ, դա աննախադեպ է պատմաբանասիրական հանդեսի պատմության մեջ, երբ որ 40 էջ նվիրվում է մեկ համարում, մեկ հեղինակի և մեկ ուսումնասիրության։ Ջրհեղեղի այն առասպելը, որին մենք ծանոթ ենք Աստվածաշնչից, գոյություն ունի գրեթե 5000 տարի, ես նկատի ունեմ գոյություն ունեցող աղբյուրները, սեպագիր թե գրավոր։ Այս 5000 ամյակների ընթացքում ջրհեղեղի այս առասպելը, որը տարածված է եղել առաջին հերթին առաջավոր Ասիայում և սկիզբ է առել միջագետքից, այս առասպելը ենթարկվել է այսպես ասած էսքատոլոգիական կամ հայերեն տերմինով ասեմ վախճանաբանական աշխարհի վերջի մասին զանազան մեկնությունների և փոփոխությունների տարբեր լեզուների, հեղինակների, մատենագիրների կողմից։ Եվ պատահական չէ, որ այս 5000 տարվա ընթացքում իբրև տապանակիր լեռ առաջարկվել են մի քանի լեռներ, մի քանի լեռնանուններ, որոնք գտնվել են տարբեր շրջաններում։ Եվ դա ինքնին հասկանալի է, որովհետև մի Հոմերոսի մասին, եթե հունական և փոքրասիական 7 քաղաք վիճում են նրա ծննդավայրի պատվին արժանանալու համար, պարզ է, որ մարդկության փրկագործող լեռան պատվին արժանանալու համար կամ այդ լեռը իրենց բնաշխարում ունենալու համար շատ ժողովուրդներ աշխատել են ամեն ջանք գործ դնել, մատենագիրներ նաև, և ես այն կարծիքին եմ, որ ավանդական ահա այսպիսի սրբություններ ազգայնացնելու կռիվը հատուկ է ոչ միայն մեր ժամանակներին, այլ դեռևս մեր թվարկությունից առաջ ապրող մարդկանց, ապրող ժողովուրդներին միանգամայն սխալ է այս ազգայնացումը կապել նորագույն ժամանակների ազգի ձևավորման, ազգի գաղափարի այն ֆորմուլների հետ, որոնք առաջադրվում են մեր վերջին ժամանակների Մարքս և այլն տեսությունների կողմից։ Ես միշտ ասում եմ, որ մեր պատմության, հայոց պատմության աղավաղումը սկսեց դեռևս 5 տակարան։ Այո, ես ձեզ ասեմ, որ դեռ մեր թվարկության հենց առաջին դարում Փիլոն Եբրայացին կամ Փիլոն Ալեքսանդրացին
որին Engels-ը համարում էր քրիստոնեության հայր։ Այսպիսի հարց է առաջ քաշում, թե բոլորովին էլ դրախտը գոյություն չի ունեցել Հայաստանում, հայոց աշխարում։ Հայոց աշխարում ասում է, այնտեղ Աստվածաշնչում ասված է, որ 4 գետերը սկիզբ էին առնում դրախտից, եւ քանի որ Եփրատը եւ Տիգրիսը հայտնի է, որ հայոց աշխարից են սկիզբ առնում, նա ասում է, որ միայն այդ երկու գետերն են սկիզբ առնում, եւ այն էլ ոչ թե գետերն են սկիզբ առնում, այլ հայոց աշխարում գտնվում են, ասում է, այդ գետերի աղբյուրները։ Ես այստեղ այս աշխատության մեջ քննում եմ այդ հարցը, բոլորովին էլ կարևոր չի, թե ինչ է ասվել, իր այս տեսությամբ Սիմոն Փիլոն Եբրայեցին գալիս է միայն հակառակ արդյունքի, այսինքն մեզ գրավոր աղբյուր է թողնում այդ մասին, որ մեր թվարկության դեռ առաջին դարում եւ առաջին դարից էլ առաջ գոյություն է ունեցել իսկապես մի գեղեցիկ գողտրիկ ավանդություն, որ հասել է մինչև Եգիպտոս Ալեքսանդրիա, որ դրախտը գտնվում է Հայաստանի տարածքում։ Ինչ կարևոր է, թե Փիլոն Ալեքսանդրացին կամ Եբրայեցին համաձայն չէ սրա հետ, շատ մեծ բան։ Ահա այսպիսի խեղաթյուրումներ եղել են նաև այն ժամանակ։ Եվ հին գտակարանում ավանդվածը ջրհեղեղի մասին, դա ընդամենը մի փոքրիկ հատված է, իրականում ջրհեղեղի ավանդությունը սկսում է դեռ շումերներից, շումերական աղբյուրում ջրհեղեղի մասին գլխավորը հերոսը կոչվում է Զիգֆրուդրա։ Այս ակադական ջրհեղեղի ավանդության մեջ գլխավոր հերոսը, որը նավակառույցը, որը նավով փրկում է մարդկության սերմը, այսպես ասած կործանումից, կոչվում է Ութնապիշտիմ, բայց դա նույն Զիուսուդրա անունն է ակադերեն թարգմանությամբ։ Զիուսուդրա շումերերեն նշանակում է կյանք, անմահություն ստացած, իսկ ակադերեն Ութնապիշտիմ նշանակում է ընդամենը շունչ, կյանք ստացած, այսինքն նույն բանը, ինչ որ շումերերում է, փաստորեն թարգմանաբար գործածված է այս անունը նաև ակադերեն ավանդության մեջ։ Այնուհետև քաղդեացի Բերոսոսի պատմած ջրհեղեղի ավանդության մեջ հերոսը, նավակառույցը կոչվում է Քսիսութրիոս կամ Սիսիթրոս ըստ Եվսեբիոսին փոխանցված պոլիհիստորի, բազմավեպի, Աբյուդենոսի քաղագրությունների, բայց այս Սիսիթրոսն էլ, ինչպես ես ցույց եմ տալիս այս աշխատության մեջ, դա նույն Զիուսուդրա անվան հելլենացված ձևն է, հունարեն տարադարձում, այնպես որ փաստորեն հին աշխարում ջրհեղեղի մասին գոյություն ունեցած ավանդություններում փաստորեն նույն գլխավոր հերոսն է եւ այդ նույն անունն է թարգմանաբար կամ տարադարձված ձևով փոխանցվել բոլոր ավանդություններին։ Շատ կարևոր հանգամանք ուզում եմ այստեղ ընդգծել։ Երևանի կարմիր բլուրում հայտնաբերված սեպագիր աղյուսները վկայում են այն մասին, որ դեռ մեր թվարկությունից առաջ 760 թվականին Սարդուրի ուրարտական թագավորի թագադրության եւ պսակադրության ժամանակ Արարատյան թագավորն է։ Այո, Ուրարտուի, այո, Արարատյան թագավորության։ Դա Արարատյան թագավորն է։ Հիմա ես այդ տերմինի մասին կխոսեմ։ Այս թագավորի գահակալության ժամանակ կարմիր բլուրի ապարանքում բեմադրվում է Էլամերեն Գիլգամեշի ջրհեղեղի մասին մի ներկայացում։ Այդ ներկայացումը ակադանկան առասպելից Գիլգամեշին է անցել դարձյալ ավանդաբար, այսինքն նույն շումերական ավանդությունն է դա։ Եվ այս փաստը սեպագիր այս աղյուսները վկայում են առնվազն այն մասին,
որ մեր թվարկությունից առաջ դեռևս 8-րդ դարում Հայաստանը տեղեկություն է ունեցել որոշակի իմոտո ջրհեղեղի ավանդության մասին։ Ջրհեղեղի այո, սա դեռ գրավոր աղբյուրների հիման վրա, բայց երբ որ անդրադառնում ենք եբրայական ավանդությանը, պարզվում է, որ այսպես ասեմ, ես ուզում եմ սա դիտել որպես հայ եբրայական ավանդություն, այսինքն իր ծագումով հայկական, որը հետագայում գրավոր աղբյուրների միջոցով տարածվել է եբրայական եբրայացիների մեջ, ահա այս ավանդությունը շատ ավելի հին է, շատ ավելի հին, բավական է ասել, որ այդ ջրհեղեղի ավանդությունը գրի է առել Մովսես Մարգարեն ըստ ավանդության, այսինքն մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակի կեսերին, ինչպես իրենք են ասում, նշանակում է այս առասպելը շատ ավելի հին է, բայց իհարկե իր արմատներով հասնում է գրեթե տարեկից է շումերական ավանդությանը, որը ասում եմ, չնայած իր ծագումով կապված է միջագետքի հետ եւ միջագետքում հոսող երկու հորթահոս գետերի Եփրատի եւ Տիգրիսի հետ, բայց մարդկությունը փրկելու իր գաղափարով բոլոր դեպքերում կապված է հայկական բարձրավանդակի հետ, որովհետեւ այն առաջարկվող մի քանի լեռները, որոնք կոչվել են Նիսիր, Նիբուր, կորդված լեռներ կամ Արարատ, եւ այս Արարատն էլ փոխադրում են ոչ թե փոխադրում են կորդված լեռների տարածքը ներկայիս Իրաքի տարածքում գտնվող եւ այլն, բոլոր այս լեռները ժամանակին եղել են բուն մեծ հայքի տարածքում, այսուամենայնիվ մենք չենք բավարարվում սոսկ այդ հանգամանքով, այլ սկզբունքորեն ցանկանում ենք այս հարցը լուծել փաստագրական աղբյուրագիտական հիմքի վրա, որովհետև շատ ժողովուրդներ, ինչպես ասացի, հատկապես վերջին ժամանակներս, մի տեսակ մեր Մասիս Արարատը ուզում են զրկել այս տապանակիր լեռը լինելու պատվից, Հայաստանն էլ զրկել տապանակիր լեռը իր մեջ ունենալու շուքից, մի տեսակ։ Հարին է զրկել մարդկությանը փրկող… Այո, հատկապես, որ դա կապված է մարդկությունը փրկագործելու, փրկելու գաղափարի հետ։ Եվ այս աղբյուրների քննությունը բերեց այն հետևության, որ կորդված լեռների առաջարկվող տարբերակը մատենագրության մեջ եւ հատկապես եբրայական կտակարանի արաբերեն թարգմանության մեջ, որը կոչվում է թարգում, մտել է ընդամենը մեր թվարկության երկրորդ դարում եւ այն բանի շնորհիվ, որ այդ ժամանակ միջագետքի հրեական համայնքներում մութ գործեցին եւ մեծ թիվ սկսեցին կազմել ասորի քրիստոնյաները, որոնք հանկարծ հիշեցին, որ Բերոսոսի ավանդության համաձայն նոյան տապանը իջել է Հայաստանի կորդված լեռներում, ուրեմն նրանք ջնջեցին այս Հայաստան բառը եւ թարգումի փոխարեն Արարատյան լեռների փոխարեն, ուրեմն թարգումում մտցրեցին կարդու լեռներ, կարդու երկիր հասկացողությունը։ Բոլոր այն տեղերում, որոնք որտեղ նշված է Արարատ երկիր կամ Արարատ լեռ հասկացությունը թարգումի մեջ, այսինքն եբրայական կտակարանի արամեերեն թարգմանության մեջ, նրանք կարդու լեռը, Արարատյան լեռը փոխեցին կարդու, ցույց տալու համար, որ նոյան տապանը իջել է ոչ թե Հայաստանում, այլ կորդված լեռներում։ Բայց դա նույնպես Հայաստանի սահմաններում էր, չէ՞։ Հայաստանի սահմաններում էր, բայց այն ժամանակ դա ասորիների
քրիստոնեական կենտրոններ համարվում։ Եվ ասորինեն այնտեղ մեծ քարոշչական աշխատանքի ընտանում ուզում էին այդ լերը անպայման մոտեցնել իրենց։ Բայց հակառակ այն բանի, որ ներկայումս կարծիք գոյություն ունի իբրև թե հայ մատենագրության մեջ եւս այս վարկածը տարածված է եղել, որ Փավստոս Բուզանդը նույնպես Արարատյան լեռը դնում է կորդված գավառում, որ իբրև թե Մովսես Խորենացին նույնպես այն կարծիքին է, թե Տապանը իշել է կորդված գավառում։ Ես ցույց եմ տալիս, որ դրանք պարզապես թյուրիմացության արդյունք են, իրականում խիստ պայքար է տարվել ասորական այս կեղծ վերսիայի դեմ, որովհետև ասորիները հետագայում, երբ որ թարգումից օգտվելով ասորերեն իրենց ժամանակի գրական ասորերենով թարգմանեցին արամեերեն թարգումը, այդ հինգ տեղերից երկուսում դարձյալ պահպանեցին կարդու լեռը եւ ցույց տվեցին, իբրև թե Նոյան Տապանը իջել է կարդու լեռներում եւ Սենեքերիմ թարգավորի երկու հայրասպան որդիները փախան իրենց հորը սպանելուց հետո ոչ թե Հայաստան, ինչպես ավանդված է հունարեն թարգմանության մեջ Աստվածաշնչի կամ հայերեն թարգմանության մեջ, ինչպես ավանդված է նաև Խորենացու պատմության մեջ, այլ փախան կարդու երկիրը։ Եվ ասորին մեկնիչներն էր նաև, ինչպես օրինակ Հայաստանում շատ հայտնի Եփրեմ ասորին, այս նույն կարծիքի է, որ նրանք փախան կորդված երկիրը եւ այլն։ Ես այն կարծիքին եմ, որ հենց այս աղավաղումների պատճառով է, որ 431 թվականին դատապարտվեց ասորերեն հին աստվածաշունչը, որը կոչվում է Պեշիտո եւ որի մեջ այս աղավաղումները կային, վերացվեց այդ Պեշիտո աստվածաշունչը, նույնիսկ այրվեց կրակների վրա, խարույկի վրա, որից հետո նեստորական ասորիները, որոնք օգտվում էին Պարսկաստանի Սասանյանների աջակցությունից որպես Բյուզանդիայի թշնամիներ, ապաստանեցին այս նեստորական ասորիներին, նույնիսկ այնտեղ հասավ, որ նեստորական ասորիները 430-ական թվականներին ձեռք գցեցին նաև հայոց եկեղեցու կաթողիկոսական աթոռը Սահակ Պարթևին վտարելուց հետո, մոտ 1 տասնամյակ։ Բայց հայ եկեղեցին իհարկե իր մեջ ուժ գտավ վանելու այս ասորիների կրոնական լուծը եւ Եփեսոսի տիեզերական երրորդ ժողովը դատապարտելով ահա այս ասորերեն աստվածաշունչը նորից վերականգնեց նախքին բնակիրը 70-ից թարգմանության հիման վրա եւ Արարատի լեռներում իջնելու վարկածը ստացավ իր լիակատար տիրապետող տենդենսը, նաև քրիստոնեական գրականության մեջ բազմաթիվ հեղինակներ հենց այդ ժամանակ իրենց, ինչպես օրինակ Հովհան Ոսկեբերանը, մեր եկեղեցուն եւ մատենագրությանը շատ հայտնի, իրենց աշխատություններում նշում են, հետևելով Աստվածաշնչի 70-ից թարգմանությանը, որ Նոյան Տապանը իջել է Հայաստանի լեռներում։ Խիստ վիճելի է նաև Արարատ լեռը կորդված աշխարհը փոխադրելու վարկածը։ Մի պապիտի ընդհատեմ, եթե կարելի, որպեսզի շնորհակալություն չմարտվի մեր ժողովուրդը։ Այս խնդրի մեջ ուրեմն կարևորը այն է իրականում, որ այդ շեղումները տեղի են ունեցել ընդամենը մեր թվարկության երկրորդ դարում եւ ահա միայն արամեերեն թարգումի խմբագրումից հետո իրական բուն թարգումը արամեերեն դարձյալ պահպանել է Արարատ տերմինը եւ հարազատ է մնացել իր եբրայական աղբյուրին եւ թարգմանության ժամանակ էլ փոխել պաստորին, այո, թարգմանությունից հետո եկել է մի պահ, որ խմբագրվել է այդ բուն թարգումը եւ այսօրվա մեր ձեռքը հասած
արամեերեն թարգումը դա ընդամենը նախորդ սկզբնական նախնական թարգմանության խմբագրված տեքստն է միայն հիմա կարևորը այն է որ փաստորեն մեր թվարկության երկրորդ դարում է դա տեղի ունեցել այո եւ հին աղբյուրները այդպեսի բան չունեն սա փաստորեն այո հին աղբյուրները դա չունեն այո չունեն եւ կարևորն այն է որ 431 թվականի Եփեսոսի եկեղեցական ժողովը դարձան դատապարտել է այս շեղումները եւ նորից օրինական է որպես օրինական է ճանաչել 70-ից հունարեն թարգմանությունը եւ նույնիսկ ստիպել են ասորերեն նոր թարգմանություն գործի դնել քարոշության նպատակներով որը եւ պաշտեցին այսպես կոչված ուղղափառ հակոբիկները Ուրեմն այն հին կեղծված տարբերակը Պարսկաստանում դավանում էին Նեստորական ասորիները։ Իսկ 70-ից հիմա վրա թարգմանված ասորերն այս տարբերակը պաշտում էին արդեն ուղղափառ ասորիները։ Եվ ես խիստ ցավում եմ, որ մեզ մոտ նույնիսկ հայ ասորագետ Հայկ Մելքոնյանը, որը ժամանակին անդրադարձել է այս հարցին, միանգամայն անտեսում է այս հանգամանքը ավելի ճիշտ ես չգիտեմ ուշադրության չի արժանացնել կամ պարզապես չի հասել այս մտքին ու հիմք են ընդունում այդ նեստորական ասորիների աստվածաշունչը եւ նույնիսկ գալիս է այն հետեւության որ իբրև թե հայերեն աստվածաշունչը սկզբից թարգմանված է եղել ահա այս կեղծած տարբերակից Բարի, ուրեմն սա մեկ որ երկրորդ տարի բան է ընդամենը, երկրորդը որ նախնական սկզբնական աղբյուրները, ասենք շումերական, ակադական եւ այլն, դարձյալ տապանը տեղադրում են հայկական լեռնաշխարհում, անվիճելի։ Այո, միայն նորագույն ժամանակի պատմության մեջ սկսեցին մտածել կորտված լեռներում, որովհետեւ եթե պիտի Գիլգամեշը գնալ անցնել այդ գետնուղի ջրերով, պիտի անպայման անցնել այդ տարածքը, այսինքն ինչերն այսպես են ասում դա գետ երբ խոսում է դե միջագետքով անցյալով որտեղ այդպեսի նախ այդպեսի լեռնային զանգված չկա չէ չէ ես նկատի ունեմ որ այնտեղ չէ որ Գիլգամեշը ասում է որ նախ պիտի իրավար անցավ գետի տակով այո գետով որից հետո դուրս եկավ այգին անմահության եւ հետո այնտեղից անցավ մահվան ջրերով անցավ սպորտված դերերից անցներ Եթե հասներ կորտված դերերից հասնելու համար այդ տարածքին, չէ՞։ Այո, եւ հասներ մի Այսինքն ուզում եմ ասել այդ լիճ, որտեղ կղզում ապրում էին անմահները, այդ թվում նաեւ ոտնապիշտի մարդը անմահություն ստացած, եւ որոշ տարբերակներով մեր հայագետներից ոմանք ենթադրում են, որ դա եղել է Վանալիճը եւ նրա կղզիներից մեկը։ Սա իր կարգին, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ մեր պատմագիտության մեջ Արարատ լեռը սկզնապես դիտվել է իբրև կորտված լեռների գագաթ։ Նույնիսկ Բարիս Պիատրովսկին, որ շատ լուրջ պեղումներ է կատարել Կարմիր բլուրում իր Վանսկե ցարստվո ռուսերեն աշխատության մեջ, դուք տեսած 1959 թվականին, պնդում է, թե սկզբում Արարատ կոչվել է ոչ միայն Կորդուկի այդ նշանավոր գագաթ, այլև ինքը ամբողջ այդ կորդված լեռները կոչվել է Արարատյան երկիր եւ իբրև թե հետագայում այդ անունը տարածվել է դեպի հյուսիս ու ընդգրկել է Հայաստանի սահմանները։ Ես վկայակոչում եմ մի շարք համուտ ասուրագետների, այդ թվում 19-րդ դարի վերջին ապրած եւ գործած, որոնք հատկապես ուսումնասիրել են ոչ միայն ասուրական արցանագրությունները սեփագիր, այլև ուրարտական բուն արցանագրությունները եւ եկել են այն կարծիքին վայդները ինչպես շրադերը, որոնք պնդում են, որ Արարատ կոչվել է հյուսիս արևելյան Հայաստանը, որի կենտրոնական նահանգը իսկապես կոչվում է Արարատ, մեր հնագույն հիշատակությունը կա այդ մասին աշխարհացույցում եւ մեր պատմիչների պատմական երկերում ուրեմն այս հնագույն Արարատը որպես թագավորանիստ նահանգ իր
քաղաքական անունը տարածել է նաև ամբողջ երկրի վրա, ընդհուպ մինչև կորդված աշխարհի հարավային սահմանը, ներառելով նաև կորդված լեռները, եւ ահա այս պատճառով է, որ այդ տարածքը եւս անցել է Արարատյան թագավորության մեջ եւ հիշվում է որպես Արարատյան երկիր, որպես մաս Արարատյան երկիր։ Քեսից է սկսելու։ Այո, եւ դժբախտաբար այն պատմաբանները, ինչպես ասենք Պյատրովսկին, ինչպես մեր շատ իմ կողմից շատ հարգված մեծանուն պատմաբան մեր Երեմյանը, նույնպես գտնում են, որ Արարատ կոչվել է Նիբուր գագաթը, որ դա կորված երկրից է գալիս այս Արարատ անվանումը, իրականում հաշվի չեն նստում, ոմանք անտեղյակ լինելով, ոմանք գիտակցաբար հաշվի չեն նստում, ահա այս նշանավոր ասուրագետների, աշուրագետների, եզրակացությունների հետ, որոնք իրենք այս սեպագրերի առաջին վերծանողները և վերջնական, ֆունդամենտալ եզրակացություն տվողներն են։ Սա շատ կարևոր հանգամանք է, և ես պետք է ասեմ, որ բուն Արարատ անունը եբրայական տեքստում, հին գտակարանում գործածված է 5 անգամ, և 5 անգամ էլ դա նշանակում է երկիր, այդպես կոչվել է Հայաստանը իր կենտրոնական նահանգի անունով, ինչպես ասացի, Արարատ երկիր, Արարատյան թագավորություն, և Մովսես Խորենացին շատ հետաքրքիր վկայություն է բերում, ասում է, որ մենք այն ժամանակ էլ, այսինքն 5 ժամանակ էլ ունեցել ենք թագավորություն, այդ մասին վկայում է Երեմիա մարգարեն ասելով, պատվեր տուր Արարատյան թագավորությանը և ասքանազյան գնդին ընդեմ Բաբելոնի։ Այս քաղվածի վրա ես ուշադրություն եմ ուզում հրավիրել մեր ունկնդիրների, ինչու է Երեմիա մարգարեն այդպիսի կոչ անում։ Դա այն ժամանակն էր, մեր թվարկությունից առաջ 8-7 դարերը, երբ Բաբելոնը և Ասորեստանը արյան մեջ խեղտում էին հրեա ժողովրդին, երբ կործանում էին Երուսաղեմը, գերեվարում էին մնացորդներին հրեաների, այդ ժամանակ ահա հրեաների հույսը մնում էր հյուսիսային երկիրը, Արարատյան թագավորությունը, որովհետև այդ ժամանակ Արարատյան թագավորությունն էր կամ ասորիների արցանագրությունների ուրարտուն, որ զսպում էր ասորական վայրենի ուժը, ասորի ասուրական թագավորները պարծենում էին իրենց արցանագրություններում նրանով, թե ինչքան ժողովուրդներ են կոտորել, ինչքան բուրգեր են սարքել գանգերից, ինչքան ամրոցներ են խորտակել, ուրարտուի թագավորները պարծենում էին նրանով, թե ինչպիսի բերդեր են կառուցել, ինչքան ջրանցքներ ու այգիներ են տնկել և այլն։ Ու այս մարդասիրական գիծը հայ հին թագավորների մեջ շարունակվել է նաև ընդհուպ մինչև վերջին մեր արշակունի թագավորները, ընդհուպ մինչև մեր Տիգրան Աշխարակալը և Ֆլավիոսը, Հովսեփոս ու մյուս պատմագիրները, Ապիանոսը, ուրիշներ, նույնպես վկայում են, թե ինչպես ասորիքի կառավարիչները և նույնիսկ Հրյաստանի թագուհին իրենք էին հրավիրում Տիգրան Աշխարակալին տիրելու Հրյաստանին, ի հեճուկս հռոմեական բիրդ կայսրերի, որոնք ճնշում կողոպտում էին այդ երկրները իրենց գանձարանը լցնելու համար, իրենց իշխանությունը ցույց տալու համար։ Ահա այս հումանիստական, կարող եմ ասել մեր ժամանակի տերմինով, հատ բնավորությամբ աչքի են ընկել նաև ժամանակի ահա այս ուրարտական թագավորները, և պատահական չէ, որ եբրայական կտակարանում պահպանվել է ահա այս շատ նշանակալից ասույթը իրենց հրեական 4 մեծ մարգարեներից ամենանշանավորի կամ նշանավորներից մեկի ասույթը։
խոսքով ուրարտու անունը գալիս է եբրայական տեքստից, դա Արարատ երկիրն է, եւ միայն Արարատ երկիրն է բուն հայկական թագավորաբնակ նահանգը, որի անունը տարածվել է ամբողջ Հայաստան երկրի մեծ հայքի վրա եւ ընդգրկել է նաեւ կորդված գավառը, նոր հասկացողությամբ իմ պատկերացմամբ այդ անվան տակ հիշվում էր ոչ թե կոնկրետ կորդված գավառը, որը մտնում էր կորճայքի մեջ, այլ ամբողջ կորճայք նահանգը, այն ժամանակ իր ընդարձակ իմաստով կոչվել է կորդված աշխարհ, եւ ահա այս կորճայքն է, որը մտնում էր նաեւ աշխարհացույցի մեծ հայքի 15 աշխարհների մեջ։ Բուն Արարատ լեռը, լեռնանունը գալիս է Աստվածաշնչի կամ ավելի ճիշտ հինգտակարանի հունարեն թարգմանությունից, որը կատարվել է Պտղոմյոս եղբայրսերի հանձնարարությամբ մեր թվարկությունից առաջ 3-րդ դարի առաջին կեսին։ Ահա այնտեղ եբրայական քերականության այդ ուղիղ ձևի հետևանքով հունարեն թարգմանության մեջ մտել է Արարատ լեռներում գաղափարը։ Տապանը նստեց 27-րդ օրը, 7-րդ ամսի Արարատ լեռներում։ Բայց մեր հին մատենագիրները, որոնք Աստվածաշունչը, ավելի ճիշտ Մեսրոպ Մաշտոցը եւ Սահակ Պարթևը, որոնց ղեկավարությամբ թարգմանվել է եւ մասնակցությամբ անմիջական թարգմանվել է Աստվածաշունչը, իրենք շատ վճռական հարցերում, սկզբունքային հարցերում իրենց աչքի առաջ ունեին միշտ եբրայական բնագիրը, եւ ահա հայերեն Աստվածաշնչում դեռ 5-րդ դարի սկզբում գրված է եղել, որ տապան նստավ, տապանն 20-րդում ամսյանն, 20-րդում 7-րդ ամսյանն իլերինս Արարատայ, իլերինս Արարատայ, այսինքն Արարատի լեռներում։ Ահա այս Արարատի լեռներում հասկացողությունը մենք պետք է հասկանանք ոչ թե Արարատ անունով լեռներում, այլ Արարատյան երկրի, Հայաստանի լեռներում։ Այդպես է թարգմանված Աստվածաշնչի մեկ ուրիշ գրքում, Տովբիթ կոչված, որը քիչ հայտնի է, բայց նրա հայերեն թարգմանության մեջ հենց այդպես էլ գրված է, նույն հունարեն արտահայտությունը Արարատ լեռներում, հայերեն թարգմանված է Հայոց լեռներում, այսինքն Արարատի լեռներումը դա նույն Հայոց լեռներում հասկացողությունն է։ Բայց շնորհիվ ասեմ հունարեն թարգմանության, տապանակիր լեռը կոչվել է Արարատ, եւ այդ անունը նույնքան պատկառելի հնություն ունի, ինչ որ ինքը հունարեն թարգմանությունը Սուրբ գրքի։ Այսինքն մեր թվարկությունից առաջ 3-րդ դարի առաջին կեսին թարգմանված բանը, եւ այդ ժամանակից գալիս է լեռնանունը։ Հիմա ինչ հիմքեր ունենք ցույց տալու համար, որ հենց այս մասիս, ավակ մասիս Արարատ կոչված լեռն է, ազատն լեռումը, ազատն, այո, կոչված լեռն է, Նոյան տապանի լեռը, որի վրա իջել է տապանը։ Իրոք 3 րոպե ունենք, գիտեք, 3 րոպե։ Բանից պարզվում է, որ այդպիսի աղբյուր իսկապես կա, որը ցավոք սրտի վերջին 6-7 տասնամյակներում մի տեսակ դուրս է մնացել հայագետների, պատմագիրների, պատմաբանների ուշադրությունից։ Դա լատին աստվածաբան, լատիներեն Վուլգատայի Աստվածաշնչի նշանավոր թարգմանիչ Հիերոնիմոսի մեկնությունն է, որը թվագրվում է մոտավորապես 400 թվականով։ Ուրեմն 400 թվին Հիերոնիմոսը գրում է, որ Սենեքերիմ թարգավորի երկու որդիները, Սարասարը եւ
Ադրամելեքը, մեր էպոսից հայտնի Բաղդասարը, փախան Արարատի երկիրը, եւ նա այս կապակցությամբ տալիս է հետեւալ մեկնությունը. Արարատը դա դաշտային Հայաստանի նահանգ է, որտեղով հոսում է Արաքս գետը, բառացի, որը հայտնի է իր անպատմելի պտղաբերությամբ, եւ այդ Արարատյան դաշտում է բարձանում Տավրոսի ամենաբարձր գագաթը, որի վրա իջել է Նոյան տապանը։ Ոչ մի կասկած չի մնում, որ սա Արարատյան դաշտի ճշգրիտ նկարագրությունն է եւ որ խոսքը վերաբերում է Մասիսին։ Մի այլ տեղ եբրայական անունների մեկնությանը նվիրված իր գրքում Հիերոնիմոսը նույնիսկ տալիս է այդ լեռան անվանումը։ Այդ լեռը նրա մոտ կոչվում է նույնպես Արարատ։ Եվ նա բացատրում է, ես տվյալ դեպքում աղբյուրից չեմ կարողանում հասկանալ, եւ առհասարակ հնարավոր չի հասկանալ, դա արդյոք Արարատի թարգմանությունն է, թե Հիերոնիմոսի տված էպիտետները Արարատ լեռը։ Նա ասում է Արարատ լեռը, որը սասամվող է եւ ճեղքված։ Այս բառերը խիստ բնորոշում են մեր Արարատ լեռան հրաբխային բնույթը։ Սասամվող, էքսվուլսուս ասում է, այս տերմինը բժիշկներին շատ հայտնի է, ցնցվող, էքսվուլսիվ։ Ուրեմն այս լեռը կարող է ցնցվող լինել, սասամվող, դողացող, դողացող հիվանդագին միայն հրաբխային բնույթի պատճառով, եւ իրոք այդ լեռը այդպիսին է եղել վերջին նրա նշանավոր ժայթքումը, գիտեք, եղավ 1840 թվականի հունիսի 2-ին, եւ բարեբախտաբար այդ ժայթքումից հետո մեզ մոտ Հայաստան եկավ Եվրոպայում շատ ճանաչված երկրաբան, Բեռլինի համալսարանի պրոֆեսոր Հերման Աբիխը։ Աբիխը Հայաստան եկավ, շատ սիրեց մեր երկիրը, շրջեց, ուսումնասիրեց գիտնականի հայացքով, ուսումնասիրեց մեր պղնձահանքերը, ուսումնասիրեց երկիրը, մեր օտարերկրաբանները հազիվ թե գիտեն, որ ես ներողություն պիտի խնդրեմ ընդհատելու համար, բարձրապես ժամանակ չկա այլևս, վերջացել է ժամանակը, մենք սա հաջորդ հաղորդմանը կշարունակենք զրույցը։ Եվ մենք կանելիվս մենք հաղորդում, որտեղ մենք պիտի անդրադառնանք, դեռ վերջացնենք Արարատի թեման եւ խորենացուն անդրադառնանք խորենացուն։ Շատ շնորհակալություն, Աստված ձեզ հետ, Աստված ձեզ հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։